տասուր առաջ իմ ելույթը այդ կայքում ցուցադրվել է, ես ստացել եմ պատասխան գլխավոր դատախազությունից, որի համար առաջին կետեմի շատ շնորհակալ եմ։ Դրանից գլխավոր դատախազությունը, սակայն դրանից հետո իմ այդ ողով ուղարկել եմ Երևան քաղաքի դատախազություն, որից ես ստացել եմ պատասխանը, ուրեմն Երևան քաղաքի գլխավոր դատախազությունը copy-paste-ով է զբաղված, այս անգամ ևս մեկ անգամ copy-paste է արել, երկու տարվա առաջ ինձ ուղարկված պատասխանը եւ ուղարկել, այսինքն այն ամենի ինչ որ ես ասեցի էլի անարդյունք է։ Հիմա խնդրում եմ գլխավոր դատախազին, պարոն Կոստանդյան, դուք մի 15 օր առաջ ձեր ասուլիսում հայտնեցիք, որ նոր հանգամանքներով ցանկացած գործեր քնվելու է, վերանայվելու է, ևս մեկ անգամ խնդրում եմ, ինչու՞ չէ եղբորիս գործ Արամ Դավթյանի գործը նոր հանգամանքներով քննում, չէ՞ որ դա կարևոր նշանակություն կունենա և դատաիրավական համակարգի համար, հարցը նրանում է, որ որպեսզի եղբորիս դատապարտեն պետական բյուջեից քողարկվել է 200 միլիոնի հասնող գումարներ, այսպես կոչված ինչպես որոշ դատախազներ են ասում Երևան քաղաքի դատախազությունից, գրված է, որ նոր հանգամանքները Երևան քաղաքի դատախազության կողմից մերժվում է, ինչպես նաև իսկ քրեական գործը, որը հարուցվել է 200 միլիոն այդ հարկերի ջրվելու կապակցությամբ, նրանք ընդամենը 13 միլիոն են դարձրել եւ կարճել առաջի մասին, ոչ ոք պատասխանատվության դրա համար չի ենթարկվել, անարդարություն է կատարվել, երկու մեծագույն հանցարք Երևան քաղաքի դատախազության կողմից, առաջինը եղբայրիս դատապարտվել է անմեղ, երկրորդը պետական բյուջեից հսկայական գումարներ է, պարոն Կոստանդյան, խնդրում եմ ուշադրություն դարձնել նոր հանգամանքներով ընդունել եղբորիս գործը եւ գլխավոր դատախազություն քննարկել այս խայտառակ գործը։ Ես ամբողջի մույս միակուսը պարոն Կոստանդյանի հետ հանդիպումն է, որտեղ ես հակված եմ մտածելու, որ իմ նամակները եւ մեր բոլոր բողոքները չի հասնում գլխավոր դատախազին, սակայն գլխավոր դատախազի հետ հանդիպումը շատ բարդ է եւ հենց ներքին օղակներից մերժումները ստացվում են, անհույս է ստացվում գլխավոր դատախազի հետ հանդիպումը։ Ես ցանկանում եմ տետարտե հանդիպել պարոն Կոստանդյանին, իմ բոլոր ապացույցները եւ փաստերը ներկայացնել իրեն։